Ալեքսանդր Սպենդիարյանի տուն-թանգարանը ներկայացնում է այս տարվա առաջին հրատարակչական նորույթը՝ Ալեքսանդր Սպենդիարյան «Երեք, երկ, քառաձեռն» դաշնամուրի համար ձեռնարկը։ Մինչև վերջերս չհրատարակված և չկատարված երեք ստեղծագործությունները հայտնաբերվել են գրականության և արվեստի թանգարանի Սպենդիարյանի ֆոնդում, երեքն էլ քառաձեռն դաշնամուրի համար գրված գործեր են։ Թանգարանի տնօրեն Մարինե Օթարյանի գնահատմամբ միանգամայն անակնկալ էին նորահայտ գործերը, նկատի ունենալով, որ Գյորգի Բուդախյանի հսկայածավալ աշխատանքի շնորհիվ հրապարակվել է Սպենդիարյանի գրեթե ամբողջ ստեղծագործական ժառանգությունը։ Ձեռնարկը հրատարակության է պատրաստվել կոմպոզիտոր դաշնակահար Վահագն Վարդանյանի հետ գործակցությամբ։ Այս տարի մենք հրավիրեցինք մեր թիմ նաև կոմպոզիտոր, երաժիշտ, դաշնակահար Վահագն Վարդանյանին, որի հետ իդեպ մեր համագործակցությունը առաջին անգամ չէր։ Մենք անցած տարի հրատարակել էինք նույնպես չհրատարակված, սակայն այս անգամ մեր ֆոնդերում պահպանվող Գյորգի Բուդաղյանի Սպենդիարյանի դիտարկումներ Սպենդիարյանի ալմաստ օպերայի գործիքավորման մասին, այդ ամբողջ աշխատությունը, որը իհարկե ավելի պրոֆեսիոնալ երաժիշտների համար է նախատեսված։ Նորահայտ գործերը երեքն էլ մեծ կոմպոզիտորի վաղ շրջանի ստեղծագործություններ են, գրվել են 1890-ականների կեսերին, նրա Պետերբուրգյան ուսանողության տարիներին, երբ նա ուսանում էր Ռիմսկի-Կորսակովի մոտ։ Այս ստեղծագործություններից գուշակուհին 2000-ականներին տպագրվել էր եգիպտահայ երաժշտագետ Հայկ Ավակյանի ջանքերով, բայց այդ նոտաները Հայաստանում հասանելի չէին։ Երկրորդը քայլերքն է հայկական թեմաներով։ Այս ընթացքում նրա կապերը հայ համայնքի հետ, դեռ պապական հյուրասեր, իր հայրական և մայրական կողմից երկուսն էլ հայ ընտանիքների հետ դեռ ամուր էին, և այս ստեղծագործություններից մեկը քայլերք հայկական թեմաներով, այնտեղ զեթունցիների քայլերքն է և մեր հայրենիքի մեղեդին։ Այս ստեղծագործությունը, Սպենդիարյանի իր խոսքերով ասած, ինքը գարմանիզացիա է արել, այսինքն ներդաշնավորել է։ Ձեռնարկի երրորդ ստեղծագործությունը իսպանական կապրիչոն է, որն առանձնահատուկ տեղ ունի այս շարքում։ Հատկանշական է, որ այս ստեղծագործությունը Սպենդիարյանը գրել է նվագախմբի համար։ Թանգարանում արդեն նախաձեռնել են իսպանական կապրիչոյի գործիքավորումը մեծ նվագախմբի համար և լիահույս են, որ այն նվագախմբային կատարմամբ կհնչի արդեն այս տարի։ Նունե Ալեքսանյան, Ժիրայր Հավետյան, Լուրեր։